Ներ երեակին եմ ուզում հրավիրել դեմ եւ մեծարգով պան վարչապետին մրցանակաբաշխությունը իրականացնելու եւ այսպես երրորդ մրցանակային տեղ Նատալիա Նեչայեվա համար 163 Երկրորդ մրցանակային տեղ համար 142 Լիգիա Խաչատրյան Եվ այսպես համար 107 կանանց մեկնարկին առաջինն է հաղթահարել Նատալիա Պոմելովա, առաջին մրցանակային տեղ։ Ակնկալը պաստորեն ճիշտ էր։ Եվ այսպես տղամարդկանց մեկնարկ
3-րդ մրցանակային տեղ, հեծանվորդ համար 114, 1 ժամ 34 րոպե, Սերգեյ Ստեփանով, ո՞ն է ստո չտեղ ասեց, 3-ը պաչոտն է մեստը. Сергей Степанов, третье почетное место. Երկրորդ մրցանակային տեղ, հեծանվորդ համար 111, 1 ժամ 34 րոպե, Արա Սարգսյան. Այս փոխանցի գավաթը անցնում է. Շնորհակալություն. 1 ժամ 33 րոպե, հեծանվորդ համար 143, час 33 մինուտի, Վալերի Սալավյով. Հարգելի հարգելի ներկաներ, շնորհակալ եմ այսօրը պարգևելու համար մեզ բոլորից և կարծում եմ, որ սա պարգև է նաև ապարանին, ապարան խոշորացված համայնքին, Արագածոտնի մարզին
Եվ ես ուզում եմ կիսվել իմ տպավորություններով, ես այսօր հեծանիվով անցա ամբողջ երթուղին եւ պիտի ասեմ, որ նորովի բացահայտեցի ապարան խոշորացված համայնքը, որովհետեւ այս նրբությունն էլ կա, որ երբեմն մենք հաշվի չենք առնում հեծանվային երթը, սեփական երկիրը եւ ընդհանրապես այն տարածքը, որտեղ հեծանիվ ես վարում, նորովի բացահայտելու հնարավորություն է։ Եվ նաև պիտի ասեմ, որ ես առաջին անգամ էի լեռնային հեծանիվի ժանրում հեծանիվ վարում, եւ պիտի ասեմ, որ հենց արդեն վերադարձի ես մտածեցի, որ նաև այս ընթացքում Մարսպետի համայնքի ղեկավարի, սիրողական հեծանվային սպորտի ֆեդերացիայի նախագահի հետ քննարկեցինք, որ պետք է այս երթուղին դարձնել հեծանվային երթուղի, եւ այո, նաև կառավարության աջակցությամբ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այս երթուղին, այսինքն մեծ բան չկա, բարդ բան չկա, եւ համայնքի մարզպետարանի կառավարության ֆեդերացիայի հետ մենք լեռնային հեծանվավազքի այս երթուղին, որը շատ բարդ երթուղ է, ժողովրդով որ այդ երթուղին չի անցել, ես ես նկարը տեսա, այս նկարը ճշգրիտ նույն վիճակները կան, որովհետև տեղեր կան, որ մոտենում ես, ասում ես, ես դավադրություն է, ես ինչ տեկություն է, ես ինչ ճանապարհ, բայց դա է սպորտը, դա է լեռնային հեծանվավազքը, և ես կարծում եմ, որ այո, կարող է դա նաև այս մրցաշարը, եթե մենք լավ աշխատենք իրար հետ, կարող է ապարան խոշորացված համայնքի, այսպես ասած, բրենդներից մեկը դառնա, ապարանը շատ բրենդներ ունի, բայց մի ավել բրենդը, առավել եւս առողջ ապրելակերպի հետ կապված, չի խանգարում, եւ ես ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել այս մթնոլորտի համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մանկական երգչախմբին, Հայաստանի պետական օրհներգի հրաշալի կատարման համար, ուզում եմ շնորհավորել եւս մեկ անգամ մեր հաղթողներին, ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կան մրցանակակիրների շարքում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձին կան, եւ դա շատ լավ է, որովհետեւ մենք ուզենք, որ այս լեռնային հեծանվարշավի մրցաշարը ապարանի դառնա միջազգային, այսօր ինչքան հասկացա, մեր գործընկերների մի մասը հիմնականում Ռուսաստանի քաղաքացիներ են, բայց մենք կուզենք էլի ավելի շատ Ռուսաստանի քաղաքացիներ մասնակցեն, ավելի շատ երկրների քաղաքացիներ մասնակցեն, որպեսզի մեր հայրենիքը եւ մեր հայրենիքի այս գեղատեսիլ հատվածը առավել կարողանանք ընդգծել, եւ դա այդ գեղատեսիլ վայրերը շատ կարեւոր է, որ մենք պետք է ծառայեցնենք մարդուն, դա պետք է հասկանում եք, շատ մենք գեղեցիկ տեղեր ունենք մեր երկրում, որը մենք պետք է առաջինը խնամքով վերաբերվենք, բայց նաև պիտի հասկանանք, որ այդ գեղատեսիլ վայրերը պետք է մարդկանց եկամուտ բերեն, համայնքին եկամուտ բերեն, այնտեղ ապրող մարդկանց եկամուտ բերեն, մի քանի գյուղեր այս երթուղիների երկայնքով կա, և շատ կարևոր են, մեծ ներդրումային ծրագիրը հիմա Եղի Պատրուշում իրականացնում, և այս բոլորը կտոր իմի բերելով, հավաքելով, մենք կարող ենք բարեկեցության նոր մակարդակ բերել ապարան խոշորացված համայնքին, և շատ կարևոր է, որ այստեղ համագործակցության իրական մթնոլորտ ձևավորվի։ Ես իհարկե շնորհավորեցի մրցանակակիրներին, բայց ես ուզում եմ շնորհավորել նաև նրանց, ովքեր մրցանակային տեղերի չարժանացան։ Գիտեք, ես մասնակցում էի հեծանվային վազքին արտա մրցաշարային տրամաբանությամբ, եւ ես երբ որ երթուղին անցնում էի, գալիս էր մի կետ, որ ինձ թվում էր, ասում էի, վերջ, էլ չեմ կարա, էլ չեմ կարողանում, էլ չեմ կարող, բայց երբ որ հիշում էի, որ դուք էստեղ կանգնած սպասում եք, եւ ես մտածում էի, ոնց կլինի, որ հանկարծ ասենք, ես հիմա կիսատ թողեմ այս ճանապարհը եւ ասենք շտապօգնությունով կամ ավտոբուսով հեծանիվը ձևից տակ դրած վերադառնամ, եւ այն որ տենց տանջվելով, չարչարվելով գնացի միջև վերջ եւ եկա միջև վերջ, ուզում եմ, որ գնատեք որպես ձեր բոլորի առաջ իմ հարգանքի մեծագույն տուրքը, որովհետեւ այն որ դուք այստեղ գուցե նաեւ անձրևի տակ սպասում եք, ինձ ստիպեց, ինձ ուշ տվեց, որպեսզի ես գնամ միջև վերջ եւ վերադառնամ, եւ ահա ուրախ եմ ձեզ ողջունելու այս առիթի համար։ Կարճ ասած, հեծանվային առիթով, որտեղ ուրիշ առիթներ համոզված են կլինեն, կգանք կտեսնենք, հեծանվային առիթով մյուս տարի, իհարկե ժամկետների հարցն էլ է կարևոր,
aparan khoshoratsvats hamaynk'a mer gortsenkenerit petka tesnel yeganak esorva yeganak orinak shat hetsanvayin er mer mech asats yev petka fiksel vonsor hetsan sevani shurji hamar meg fiksetsin konkret or Եստեղ էլ կարող ենք իհարկե ոչ աշխատանքային օրը նախընտրելի է, նախընտրելի եւ ոչ աշխատանքային օր եւ ֆիքսենք եւ ամեն տարի եւ էլի այս տարվանից մենք սկսենք դա ասել, որպեսզի բոլոր են պոտենցիալ մարդիկ, ովքեր ուզում են, պետքա պատրաստվեն, պետքա գուցե ճամփորդեն դեպի Հայաստան, գան, մասնակցեն եւ սա մի հերթական տոնախմբություն լինի ապարան խոշորացված համայնքի համար։ Եվ այս տարի չեմ կարող չնկատել, որ իհարկե համընկավ չպլանավորված նախապես կամ չկոորդինացված լինելու պատճառով, այսօր նշում ենք նաև մեր մայրաքաղաքի Երևանի օրը, Էրեբունի Երևան տոնն է այսօր, եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս, բոլոր ապարանցիներին, որովհետեւ Երևանում եթե ոչ տասնյակ հազարավոր, հա, առնվազն գոնե 20-30 հազար ապարանից ցիծակումով չի լինի։ Հետևաբար նա ընդհանրապես Երևանում, այո, հազարավոր իջևանցիներ, գյումրեցիներ, գորիցիներ, կապանցիներ, հենց այդ է պատճառը, որ ասում ենք Երևանը բոլորիս մայրաքաղաքն է, որովհետև Երևանում այսօր ապրում են հարաբերության բոլոր քաղաքներից, բոլոր գյուղերից մարդիկ, եւ եկեք բուրըն ծափերով շնորհավորենք Երևան մայրաքաղաքի տոնը եւ շնորհակալ ենք բոլորին։